أيوه Կողակցի է դուտելության պատասը, կողակից կիները դրջինը շանասում դուտելի ընկերներ լինել, ոչ մի հարազար կամ բարեկամ չպետք է մեր կողակցի տեղը վիրալի և ավելի մտերիմ գիզի մեծ, կան մեր կյանքի ընկերը, միայն ամուսինների Ընկերության պակասը ոչնչացնում է աշխուժությունը և հանությունը կյանքում, երբ երկործը լեջուն է կողակցի մտերիմ և սիրային արդահայություններով, երբ մարդը իրեն միայնակ եսկում, դուր է բացում, որ ուրիշը գրավի իր կողակցի տեղը, այս հանգամանքը նոր խնդիրներ է ստեղում զույգերի կյանքում, հաղց, թվեք գործնական մեթոդներ, ինչպես է հնարավոր մտերմություն և ընկերություն առաջացնել կողակիցների միջև։ Ընդունում եք, որ շատ մարդիկին, իրար հետ մարդիկին կամ, բայց իրար հետ մտերի ընկեր չեն, ընդունում եք, չէ, ես շատեր եմ կարել։ Մեր փոքր կարելի է հիշեք, որ ձեր ամենամտերի ընկերը կյանքի մեջ ով է եղել, մեր փոքր հիշեք, երևի մեր երկու քրոջ արդեն աշկի առաջ եք բերում, են հարազատ մտերմությունը, ընկերությունը, որ ունեցել եք մեկի հետ, ով է եղել նա։ Եվ դուք ձեր մտերիմի հետ, որ շատ մտերիմ ընկերեք, ինչ ձեր հարաբերություն ունեք։ Ես փոքրուցը, որովհետև մեր փոքր համատարիք էին Եփար Հովակիմի հետ, անսրանիք երկոր երկոր հետ է, ուտ անսրանիք երկոր հետ է, մենք բավական մտերիմ ենք եղ է տարիներ իրար հետ է պակի մեջ ապրել ենք, բայց Հովակիմի հետ մենք փոքրուցը հարևանության ժամանակ մտերիմ ընկերներ ենք և խաչկավոր էլ ենք, նա իմ Երբ որ հանդիկում ենք իրար դերևս ենց նույն մտերմությունը կա։ Ես հանգիրդ կարող ամ մեն ինչ, որ ոչ ու չեմ ասում Հովակիմին ասեմ, իմ ճանիպս։ Նա է նույնպես, շատ լավ է ընկերությունը։ Սողոմոնի մաստում նաս դուք ամենա հարածատի էտ, որ մտերիմ ենք ինչպես եք վարվով։ Նրամոտ շատ հանգիստ է, նրամոտ ինքներդ է, ինչ-որ ունեք, իրամոտ դատարկում է, երբեք չեք աշխատում մի ուիշ մարդ լինեք, դեր ստխարներն է մեր որոշ պաները չույս տարից, որ մենք իչ ամպնական է իրան չիտ տատում, որտև հաշկանում եք իրան։ Ձեր կաղթիքներն եք նրան ասում։ Հանգիստ կերպով։ Եվ են ժամանակ, որ նա նեղության մեջ է, թուտնդեղ միշտ մեկ ասավ ընկերը հենա, որ ժամացույցի նմանա, կիշ ժամանակին կալիսա և ժամանակին երդումա։ Մեկ ասավ ընկերը հենա, որ ուրախություններ և տտպություններ կարողանում եմ իրա հետ կիստել։ Բայց գիտեք, ով տարավ էտ նվերը, ով իրավուկ ունիմ, որ տրան նվերը դային։ Ընկերությունը որ կանդապվան, մտերմությունը։ Եվ ես որ հետպես հավատարի մինկերներ իշկան չիշկան։ Մի մարդ և ինդ դերացել էին, 46 տար իրարը բապրել էին, շատ մտերիմ էին իրարը։ Նուրերն էր տարկում, կինը մնագոր դրանում է, ինք
ինքը մրապուրտ է գա։ Այո։ Եվ մարդը մի անգամից նաև կնոջ դեմքին ասաց, այդին ես բոլորովին համաձայն եմ այն, որ դու մտածում ես։ Ինը ոչ մի բան չէր ասել, բայց նրա դեմքը ցույց էր տալիս, որ ինչ է մտածում։ Տեսեք, որքան իր հետ մտերիմ էր, որ առանց խոսելու իմանում էր նա ինչ է մտածում։ Մենք ինչքան մեր կողակիցի հետ մտերիմ ենք։ Եվ ամբյալ օրը ես ձեզ միատ խիստ բան ասեցի, որ նորից կրկնում եմ։ Կներեք, որ ես կան կտրուկ եմ ասում։ Դուք իրավունք չունեք ոչ մեկ ուրիշ մեկի հետ ձեր կողակիցի չափ մտերիմ լինեք։ Նա ձեր ամենամոտիկը է։ Ուրիշները ընկեր ունեցեք, բայց ձեր կողակիցը պետք է առաջին տեղ ունենա ձեր կյանքի մեջ։ Նա է մնում ձեր համար, նույնիսկ երեխաները գնան, բայց դուք կմնաք իրար համար։ Երեխաների մասին ճաշի հետո խոսեմ, բայց սիրելի եղբայրներ ու քույրեր, դու շատ կարևոր է, որ արժեք տաք ես մտերմության։ Երբ որ մտերմություն է լինում, այդ տինը և մարդ իրան մեն նաև չի զգում։ Եվ իրա դատարկություն լեցվում է, և կյանքի իր համար հաճելի է։ Եվ նա զգում է, որ մեկը կա, որ իրա մեջքին կանգնած է։ Եվ զգում է, որ ընտանեկան կյանքը իր համար հաճելի է, որովհետև ոչ թե ամուսինի ու կնոջ հետ ապրում, ամենահարազատ և մտերիմ մեկի հետ ապրում։ Ես շատ եմ սիրում Աստծո հայրությունը, բայց հայրությունից ավելի շատ Աստծո ընկերությունն եմ սիրում, որ բերել ունի։ Իսուս ասաց, դուք իմ ընկերներն եք, դուք իմ բարեկամներն եք։ Այն, որ ունիմ, ես ձեզի ասամ, ոչ մի բան ձեզանից չթաքցրամ։ Որքան կարևոր է մտերմության կապը։ Եվ ինչեր պետք է անենք, որ իրար հետ մենք մտերիմ լինենք, ինչեր պետք է անենք, երեք հատ կարևոր բաներ, ստեղ չկա ձեր գրվածքի մեջ, ուզում եք ավելացնել։ Առաջի հերթին դու պետք է ամենակարևոր տեղը ձեր կողակիցը լինի, այսինքն արժեք տվին։ Եվ ձեր ծրագրի մեջ իրան դրեք ձեր ամենաառաջին։ Այն ժամը, որ պետք է տաք ձեր կնոջը և այն մտերմություն ուրիշ մեկին մի տվեք, նա առաջին տեղ ունի։ Գիտեք, երբ որ եսի ապաշխարհան մեկ օդին ինչ ասավ, ձեր ծրագրի մուսին նավի մաչկերին ասաց, եղբայր, եթե ոգևոր կյանքին արժեք տաք, կարևորություն տաք, կաջողվես։ Եվ այս երկու բառը ինձ համար մի բանալի է։ Կարևորություն, աջողություն։ Եվ ես որոշամ, որ հոգևոր կյանքի ամենաբարձր արժեքը տամ։ Եվ այդ պատճառն եղավ, որ ես շատ աճամ։ Արդեն 16 տարեկան եղամ, քարոզում էին 18-ին, հովիվ էին։ Սուրբ շատ մասեր ոչ իմար, որտեղ ոչևոր կյանք ինձ համար ամենաբարձր տեղն էր բերել, շատ արժեք ուներ, ամեն օր մեկ ժամ ու կես ես համարներ ոչ իմար, ոչ ոք իմ տարիքի նման այդ գործեր չէր արել։ Ուրեմն, այդ իմ աչքման պատճառ եղավ, երկրորդ բանը, որ ես իրա վրա շատ արժեք դրամ կողակից։ Եվ հիմա արժեք եմ տալիս։ Իմ կարավատիս վրա, բետիս վրա, միշտ մատ նոր գիտք կա ընտանիքի մասին, որ շարունակ կարդում եմ։ Այսքան կարդալուց հետո, այսքան գիտենալուց հետո, դեռևս կարիք ունեմ, որ միշտ այդ թոնիրը վարպայ։ Արժեք տանեք, առաջին բանը սա է։ Երկրորդ, իրար հետ խոսեք։
զրուցք տվեք իրար։ Քանի կարող եք իրար հետ խոսեցեք։ Լրությունը որքան վատ բան է, իհարկե ժամանակ կա լրության, այն ժամանակը ուրիշ բան է։ Բայց երբ որ իրար հետ հանդիպում ունեք, մինչև այնտեղ որ կարող եք խոսք ճարեք և խոսեք տարբեր խնդիրների մասին, խոսեցեք, ամեն ինչ գուցե հոգևոր չլինի, ամեն ինչ կարելի է Աստծո խոսքից չլինի, վնաս չունի, խոսեցեք դուրերի մասին, մի ֆիլմ նայեք, այդ ֆիլմի մասին խոսեցեք, մի գիրք կարդացեք, գրքի մասին խոսեցեք, տարբեր մեթոդների համար, որ երեխաների դասերակցության համար կա խոսեցեք, մարդկանց ինչ-որ կարողանաք հասնեք խոսեցեք, օգտվեք խոսակցություններ, զրուցք տվեք իրար հետ, շատ կարևոր է այս խոսակցության կապը իրար հետ, խոսեք, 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 նույնիսկ երբեմն էլ մի խոսքեր կա, որ ձեր համար հաճելի չի, որ ձեր կողակից ասում է, վնաս չունի, լսեք, թողեք ասի, հետո ժամանակին որոշ բաներ օգնեք իրան, որ ճշտի, բայց մի թողնել, որ նրա բերանը կողք ունա, թողեք ձեր մոտ խոսի, երկուսով իրար հետ խոսեք, երրորդ բանը իրար շատ թար և առանձին ժամ տվեք, ժամ տվեք իրար։ Մի կասեք, ես իմ քաղաքացի հետ ապրում եմ, միշտ կա է, միշտ կա։ Չէ, ես պայմեր չունեմ, դու պետք է իրան հետ ծրագրեք, որ այս օրը, այս իմ ժամերը մենակ քո հետ եմ ասում։ Ես առաջ որ ուզում եմ իմ կնոջ հետ այստեղ վարվի, նա շատ էր նեղանում։ Ասում եմ, գիտեք, կարելի է մարդը կնոջ հետ ծրագրի ժամ ունենա, ասում այդի ես իմ ծրագիր շատ լիքնա, եթե դու չկաս իմ ծրագրից մեջ լավ տեղը քեզի տամ, ուրիշները կլսնեն, ուրեմն երեք շաբթի ժամը 9-ից մինչև 12-ը ես քո հետ եմ, ժամը նա ասում է չէ չորեք շաբթի, չորեք շաբթի, ըստ դրումի մեջ, պրոգրամիս մեջ, սիրելի նազի հետ ես պետք է ժամ, և այդ ժամը ուրիշ ոչ մեկին չի ընտրած, հիմա իհարկե իրար հետ մենք ճաշենք ուտում, ընթրիք ենք ուտում, հյուր ենք երթում, կոնֆերանս ենք երթում, այդ ժամերը հաշիվ չի, այդ ընդհանուրը, այդ սովորական կյանքն է, բայց դուք առանձին և հատուկ ժամեր տվեք ձեր կողմից, և ուրիշ ոչ մեկ էլ ինձ ծողերը տեղում, հյուրասիրության տեղ չի տեղ, դուք ձեր կնոջը ինչ որ հինն ասում կամ մարդն ասում արձայնվեք, որտեղ որ սիրում է, գնացեք մեկ տեղ, որ երկուսից համար աճելի է, բայց մենակ դուք եղեք, և այդ ժամը դեռ խնդրում եմ Facebook ու չգիտեմ մոբայլի պատասխան կար ու դրանք հաշտացրեք, այսինք շատ վատ բան այս նոր տեխնոլոգիան, հետո խոսանք դրա մասին, մեր բան որ տուները քանդել ա այս տեխնոլոգիան, առավոտը վերականգնում փոխարեն կնոջը ձեր ցույցտակ, տեսնեմ Facebook-ը ինչ ա, այսինք մարդը կնոջը գնացել ա Հավայի, կոֆե ասում, ծովի ասում, խփում ա իրա քաղաքացի կրտին, ասում ա դու ինձ այսինք ճյուղն է չտարար, այդպես Հավայի ա գնացել, ես պայմեր չգրեմ, մի կես բաներով հետաքրվեր, ձեր քաղաքիցն ա կարևոր, առաջին տեղը տվեք նրան, միշտ ծրագրով գնացեք, եթե ծրագիր չտնեք, այդ ժամը դուք ձեր չեք վերել, ես շատերից հարցնում եմ ձեր քաղաքացի ժամը տվեք, ու միշտ իրա հետ եմ ապրում եմ, ձեր ժամ կամ, ասամ չէ, հատուկ ընտրված սպեշալ ժամ տալիս ես իրան, թե ոչ, կենտրոնացած ժամ, նպատակով ժամ, ախա ինչ ասենք իրար, դեն ենքան չեն ասել, որ չեն իմանում ինչ ասել, նա դինի մետ եկեր էր խոսում էր ասպերի, մարդիս էր գնացինք ճամբորդություն,
Թեհրանից մինչև Մաշհադ, նրանք որ իմանում են 14 ժամ մեքենայով ճանապարհ։ Ասում է 14 ժամ, բա մեզ պետք 15 րոպե իրար վրա խոսանք։ Ես հաշ չունի խոսանք։ Եթե ինչ ինքն խոսում։ Օդ ամպոտ է։ Թեյ ուտես խմես։ Ստեղ պայն հացուտ է։ Բենզինը չի վերջացել։ Ինչ աշխատեր աշխատում իմ, որ նյութ ճարի, որ երկուսիս համար աճելի ինը չկար։ Եվ ասում ամանակ տաղապելի ժամն է, պտարձես ես ժողքի մեջ եմ պտարձով ժամ։ Իմ տեր ասպատ միտեք կարելի ա, հետո ասում այմ ընկերոջ հետ, որ շատ մտերի մետ տրացում ճամբորդկում։ Եվ չինք ուզում քնի, հնց սենց խոսում իմ երել։ Եվ որ էր բաժանվան կասան, մնացատ նեց մյուս դանգամ խոսեք։ Եվ իշկան հաճելի ա, որ ձեր ուղակիցի է ընկերը, մտերի։ Եթե դուք մտերի չենե, ձեր խոսքերը ռանչացեք, նա չլսի, նա մի ուրիշ մեկին կճարի, որ իրա խոսքերը նրան լսի։ Հետո այդ ձեր ընտանիքի համար լավ չի։ Շատ դավաճանություններ որտեղաց են գալիս։ Հենց այս մտերմությունների մարդ եւ մին երբ իրար մտերիմ չեն, նա մի ուրիշ մեկի հետ ափիսում կամ մի ուրիշ տեղ որ գործում է գործարանում մտերմանա, նա իրան լավ կլսի։ Իրա խոսքերը իրան լսի։ Նա իրան կտասի կամաց-կամաց մարդիցը, կնոջիցը հեռանում է մի ուրիշ մեկի հետ մտերմանա։ Եվ հետո ստեղավոր վտանգներ առաջ։ Հիմա եթե վտանգներ այսպես էլ առաջ չկա, հեռախոս կվերցնի իր մամի հետ խոսքը, երկու ժամ։ Այն խոսքերը, որ իր ամուսինը չէր լսում, կամ կինը չէր լսում, իր մամին է։ Մամերը ընդեղակ իրան տասի, որ ինչ արա, ինչ մի արա, երես չտաս իրան, ես ման է ձևարա, ամեն ծրակիններն ունակ որոշի, որտեղ իրա կողակից իրան չի մոտում։ Այդ դատարկությունը դուք լեցեք և համատարձեք, որ երբ որ դուք ձեր մարդի և կնոջ հետ մտերիմ ընկերնեք, սա երջանկության ամենակարևոր գաղտնիքն է ընտանիքի մեջ։ Եթե հավատում եք, ասեք ամեն, եվ իմ էլ տանեք և իմ տանս մեջ մեր երկեք։ Այո, հալելույա, համաց